Բարի լույս, արդեն 1 օր է դուք եկել եք այստեղ ազատության հրապարակում, ձեր պայքարն իրականացնում եք, ինչպես անցավ նախ առաջին օրը։ Որևէ բախում ոստիկանների հետ։ Դուք իսկ քանի օր կեն ծնողներով քանիսն են միացած ես։ Բավականին շատ են, 100-ից ավելի։ Դուք նստած եք իրականում։ Այո։ Ոչ մեկի հետ չենք միացը, մենք առանձին ենք, տղաներն են մենակ մեր հետ։ Ոչ մի կուսակցության հետ կապ չունենք։ Ով մեզ կմիանա, կմիանա, մենք ոչ մի ինչ ենք միացել։ 100-ից ավել ծնողներ նստածեցին մասնակցություն։ Այո։ Դեռ 100-ից ավել, բայց ես հուսով ենք շատ ավելի կլինեն։ Հիմնականում ո՞րն է նպատակը։ Արցախի հետ կապված Նիկոլ Փաշինյանի դիրքորոշումը, կարգավիճակի հարցում նշած զողերի չեսնելը, թե այլ բաներ կան։ Բաների առումնա չի կար Արցախը տրվի։ Դա առաջինն է։ Բայց տեսեք, Փաշինյանն ասում է, որ եթե այդպես չլինի, նոր պատերազմ կլինի, նոր զոհեր կլինեն, իսկ ինքը դա չի ուզում։ Մի առանց դրա անունը տալու շփվենք։ Շատ լավ, ամեն դեպքում դա է պատճառաբանվում գործող իշխանության։ Մեր համար դա անընդունելի է, դա սուտ է։ Իսկ այն, որ ասվում էր, որ կարելի է նաև այս վիճակն ունենալ առանց զոհերի, դա էլ է, որ թողեցնում հա ծնողներին, դուք դրա ո՞նց եք վերաբերում։ Ինչ չլինեք, տղամարդ հարց տարք, ես իրեն կբացատրեի ո՞նց եմ վերաբերվում։ Կարծում եմ հասկացեք։ Կարծում եք պայքարը ինչ արդյունք կտա արդյոք իշխանության։ Դրական փոխելու է։ Կարծում եք ճնշում կլինի իշխանության վրա եւ իրենց դիրքորոշումը կփոխեն։ Իրանք փոխվեն։ Կարծում եք հնարավոր կլինի իշխանապահություն իրականացնել։ Միտքը դա։ Այսինքն միշտ վերջ գնալու եք։ Այո։